Dacă e chestie voroșă, mi-e susumem imamusine linii taxuvarot, te inchvor, campania e morina ca și hate inchvor la hasticov. Pasaptuționer ca în vor conchere ce to al după îmbarți și anas. Minci ai jem ce am hosel, ca ni vorim hamarța în regel. Vai, ghitei Michael Jackson, va huț mahațela. Ghete martic mătațumen, ies din amvohșovim pohele, în ce asem dați cartic. Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին, քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է դերասանուհի, հաղորդավարուհի մոդել Նարի Վարդանյանը։ Ողջույն։ Ողջույն, Սուսի ջան։ Ինչպես ես։ Շատ լավ։ Դրամատրությունը միշտ բարձր, փորձում ենք։ Ահա, ինչպես է սորդ սկսել, ինչ է սարել այսօր, ինչ ունես դեռ անելու։ Ես վերջի ամիսին համար հանգստի ամիս եմ նշանակել, քանի որ երեք առատև նկարահանումներից հետո երկու պրոյեկտում, հիմա իմ վաստակած հանգիստն եմ վայելում, այդպես ավելի շատ հանգիստ։ Ահա, առհասարակ ես հաղորդավարուհի, դերասանուհի, մոդել, ոնց ես հասցնում ես ամենը, նորեն իմացա, որ իրականում լրագրող ես։ Հա, բայց երբևէ չեմ աշխատել։ Ոնց ես ստացվում լավ ես։ Կոխարը գրաֆիկը ոնց ես ստացվում։ Մի բան ասեմ, շատ լավ, հակառակը մեկ-մեկ, որ օրինակ հանգիստ եմ մոտոս լինում մեկ ամիս կամ երկու ամիս, այն դեգրադացված եմ զգում հասարակությունից ու արդեն ավտոմատ կերպով տրամադրություն ուսել է, փոխվում դեպի վատը։ Ես սիրում եմ միշտ ակտիվ շարժի մեջ գնալ, վազել ամուսից էստեղ, թեկուզև չքներ, բայց առավոտելի կազմակերպված, պատրաստի գեղեցիկ դիմահարդարմամբ եւ վարսահարդարմամբ գնալ իմ աշխատանքին, քանի որ սիրում եմ անում այդ ամենը։ Լավ, երբ հարցնում են մասնագիտությամբ ով ես, առաջինը ինչ ես պատասխանում։ Առաջինը դերասանուհի, լրագրող այդպես չեմ նշում, չնայած կրթությունը ունեմ, եւ նաեւ զբաղվել եմ մոդելինգով հիմա էլ, բայց ոչ այդպես խորացված։ Խոսեցիր մոդելինգից, ես հիշում եմ 2019 թվականին դու մասնակցում էր Miss Tiezerk նախագծին, Նախագիծը բաղկացած էր փուլերից, 4 փուլ, եթե չեմ սխալվում, որի ժամանակ ինձ բաղ վիճակվեց վարել ընթացքը այդ շոուի, Miss Intellect այդ անվանակարգի համար էին պայքարում գեղեցկուհիները, եւ այդ օրը առաջին տեղ դու զբաղեցրեցիր։ Այո, ոնց որ նշեցիք ներկա եղել։ Այո, հաղորդավարուհին ես եմ եղել այդ օրվա։ Ամեն դեպքում ակնհայտ ֆավորիտ մասնակիցը դու էիր։ Ու այնպես ստացվեց, որ 4 փուլերում լավ աչքի ընկնելուց հետո ֆինալի օրը նարին չկար։ Բեմ չբարձրացար։ Չէ, տիեզերքինը բարձրացա, բայց աշխարինը ես ինքս հրաժարվեցի եւ չմասնակցեցի։ Հանդիսատեսի կողմից ակնհայտ ֆավորիտ մասնակիցը դու էիր, բայց դու բեմում չէիր այդ օրը։ Եվ բոլորի մոտ հարցեր ծագում՝ ուր է նարին։ Ուր է նարին։ Ուր է։ Ամեն դեպքում հիմա երկար ժամանակ է անցել, եթե դեմ չես, խոսենք այս մասին։ Չէ, դեմ չեմ իրականում, չնայած հարցեր շատ են եղել, ոչ այժմ չեմ խոսել, քանի որ իմ համար ծանր է եղել, բայց վաղուց արդեն ծանր չեմ նայում։ Ես մենակ մի բան կարող եմ նշել, հավաստել այն փաստը, որ մեր երկրում կոնկրետ պետք է դեռ շատ զարգանա մոդելինգ ասվածը, ցումները, որտեվ շատ ցածր մակարդակի վրա են գտնվում։ Ես չեմ շղթում, այո, մենք ունենք շատ գեղեցիկ աղջիկներ, բայց գեղեցիկ լինելը մեկ այլ բան է, բեմի վրա քեզ կարողանալ դրսևորել արժանվույն, դա մեկ այլ բան է։ Իսկ եթե մարդ եւ համ գեղեցիկ է լինում, համ տիրապետում է իրեն կառավարել եւ դրսևորել մատուցել գեղեցիկ, դա ավելի առավել է նաեւ գեղեցկուհու մոտ, բայց մեր մոտ կնշեմ, որ շատ թույլ է, շատ թույլ զարգացված է եւ դեռ չունենք այն մարդիկ, որոնք կարծում են պետք է ըստ արժանվույն կազմակերպեն մրցումները եւ միջևերջ տանեն դա։ Նշեցի, որ դու ես հրաժարվել մասնակցել։ Այո, միս աշխարհից ես ինքս եմ հրաժարվել, քանի որ նորից եմ շեշտում, ուշ բայց հասկացա, որ մեր մոտ շատ ցածր մակարդակի վրա է գտնվում եւ հաստատ 1 կամ 2 գեղեցկուհի չէ, որ պետք է ասի դու ես առաջի տեղին արժանի, թե օրինակ մեկ այլը, թե օրինակ բարեկամս կամ հարևանս։ Ես լսել էի այդ ընթացքում, որ ինչ որ կոնֆլիկտ է եղել։ Նման խոսակցություններ է շրջանառվում եւ նույնիսկ խոսակցություններ կային, որ քո ընկերը չի թողել դու բեմ բարձրանաս։ Նման չէ, իմ ընկերը, իմ նախկին ընկերը, այսպես ասեմ, անգամ եկել է իմ մոտ, ծանոթացել է մեր կազմակերպչի հետ, ներկայացել է որպես իմ ընկեր եւ որպես իմ կողակից, որպիսի նաեւ այնտեղ տեղյակ լինեմ, որ ես մենակ չեմ, ես ունեմ ընկեր եւ ինքը այո տեղյակ է եւ ինքի իմ կողմը եւ որպիսի այդ ամենի գլուխը նաեւ նա լինի,
որ հանկարծ հետագա խնդիրներ չառաջանան ոչին, ոչ մասնակիցների մեջ, որովհետև շատ կոնֆլիկտային մասնակիցներ էլ ունենք, որոնք հրահրում են միգուցե նաև դիտմամբ ու շատ չեմ կարող ուղղակի այսպես համեստ բար գտնել, թե ասել ոնց են իրենց սպահում ամբողջ մրցույթային փուլի մեջ, եւ ես մինչ այսօր այդ օծաբունը էլ երբեք ոտք չեմ դնի, որովհետև իմ հակարդակը կարծում եմ իրենցից շատ ավելի բարձր է, քան իմ ժամանակը, որովհետեւ ես տամ նրանց եւ իրենց համար ռեյտինգ ապահովեմ։ Այսինքն կարելի ասել, որ մոդելինգով էլ չես զբաղվում։ Մոդելինգով որպես մոդել բեմում ելույթ չեմ գալիս, բայց առանցին իմ հոլովակները կամ գովազդներ որպես մոդել ներկայանում եմ արդեն ինքս առաջարկելով իմ պայմանները։ Լավ, դժվար չէ մոդելի օրինակ առօրյան։ Այդ սննդակարգին հետ։ Հա, իմ համար չէ, որովհետև ես ուտել այդ կապած ընդհանրապես խնդիր չունեմ։ Հիմա ինձ շատերը կնախանձեն, բայց չէ, ես ընդհանրապես կալորիականությանը չեմ նայում, ժամին չեմ նայում, ուտում եմ այն ինչ որ իմ սիրտը հանկանում եմ փարկաստում, ինչեւ հիմա ճիշտ է, միևնույն ժամանակ զբաղվել եմ այդ ընթացքում սպորտով, որովհետև մեկ այլ մրցույթ էլ կար, WMBF-ի կազմակերպած Miss Bikini մրցույթը, որտեղ հանդես եկա եւ երկրորդ տեղ զբաղեցրեցի, ինչու ոչ առաջին է դեր, արդեն գիտենք ինչի, մի խոսքով։ Ինչևէ, ասացիր ուտելու այդ խնդիր չէ։ Չէ, չէ, ընդհանրապես։ Նախաճաշում ես։ Այո։ Հիմնականում տանն ես նախաճաշում, թե դուք։ Ա, հիմնականում տանը, նախաճաշը տանը, մնացածը գործի հետ կապված, արդեն կամ նկարահանման հրապարակում, կամ ինքուցե սրճարանում, կամ ընկերուս տանը։ Ես ամեն դեպքում քեզ խորհուրդ եմ տալիս, եթե դրսում նախաճաշելու լինես, այցելել The Garden, որը գտնվում է Պրոսպեկտում, հենց կենտրոնում է քաղաքի, ֆանտաստիկ համը։ Ես գուրման եմ, համով բաներ շատ եմ սիրում եւ վստահ եմ, այնտեղ հաստատ ինձ ֆավորիտ ուտես կգտնեմ, շնորհակալություն։ Ես քեզ վստահեցնում եմ, որ դու կգտնես այնտեղ։ Կառուցվածքից, ասում ես արդեն դու ուտելու այդ կապված խնդիր չունես, ուտում ես, չես գիրանում, կոմենտները, երբ ես ուսումնասիրում էի, շատ-շատ էր տես կոմենտների դաշտում գրված, որ դե շատ սլացիկ կազմված, քունի գեղեցիկ է, ու մտածում ենք ավելի ինչ-որ վիրահատական… Ոչ, մարմինս ամբողջությամբ իմն է։ Պարապում ես։ Պարապում էի ժամանակին շատ ակտիվ, գրեթե սպորտզալից դուրս չէի գալիս, հիշում եմ անգամ դա ընկել էր մրցույթային շրջանում։ Այդ ժամանակ, հա, հիմա գնում եմ բոքսի, ժամանակ չունեմ ուղղակի, որ հաճախ եմ ֆիթնես եւ յոգա, որովհետեւ յոգայի ժամանակին հաճախել եմ ինքը լրիվ մեկ այլ աշխարհային համար, զուտ ժամանակ չունենալով հանդերձ մեկ-մեկ հասցնում զուտ բոքսի գնալ ու վերջ։ Ամեն դեպքում ավելորդ քաշը ունի իր վտանգավոր կետերը, բժիշկները հասնում են, որ ավելորդ գրամները դրանք ճարպակալման վտանգ են արդեն սպառնում եւ ինչի առողջության վրա վատ է անդրադառնում։ Եվ ես այս պահին ուզում եմ նաեւ շեշտել մեր մյուս գործընկերոջը, լապարոսկոպիկ վիրաբույժ Լևոն Գրիգորյանն է, Լավմետ բժշկական կենտրոնում է։ Մի խոսքով ավելորդ քաշի հետ կապված խնդիրներ ովքեր ունեք, դիմեք, հաստատ չեք փոշմանի։ Ինչ իրականում ավելի շատ եկեք փաստենք, ոչ թե սլացիկ կազմվածքի համար է, այլ առաջնային ձեր առողջության համար է։ Ճարպակալումը ինքն իրենով ոչ ինֆեկցիոն համաճարակ է հանդիսանում եւ ողջ երկրագնդի վրա բավականին լուրջ խնդիր է, եւ այս մարդիկ ունեն ճարպակալման հետ զուգակցված բավականին մեծ քանակությամբ հիվանդություններ, որոնք իրականում շատ հեշտ լուծվում են կամ թուլանում են, որոշակիորեն ռեգրես են ապրում, հետաճ են ապրում եւ հեշտ են կառավարվում, եթե լուծվում է ճարպակալման խնդիրը։ Նարի, կոմենտներին հետևում ես քո։ Երբ որ ես առաջին անգամ մուտք գործեցի հերոստանգերություն,
հետաքրքիր էր, չեմ թաքցնի, հետաքրքիր էր։ 1-2 անգամ մտել եմ կարդացել եմ, ասեմ որ վատքում էր այդ շրջանում չեմ տեսել, բայց հասկացա, երբ որ դու արդեն ընտրում ես դառնալ մեդիայի անդամ, պետք է հոգեպես պատրաստ լինես վատ կոմենտներին։ Բնականաբար, ինչքան էլ որ ասեն, հա ինչ չի տակրկնում, բան ոչ մեկին հաճելի չի, ինչ որ վատ բան դսել, ինչքան էլ որ դու ուշադրություն չես դարձնում։ Ու ես սկսեցի ընդհանրապես չկարդալ, երբ որ TV-ից հետո արդեն մտա մոդելինգ, որովհետև մեր հայազգը մի քիչ չարեք, փաստեմ դա, կբարձրաձայնեմ, եւ չկամ, ու հենց ամենավատանը որ կանայք եւ աղջիկները, ու մի երկու վատ կոմենտ կարդալուց հետո ես ինքս ինձ միջև այսօր չեմ կարդում ոչ մի կոմենտ, բայց եթե հանկարծ աչքովս էլ ընկնում, հավատացեք, ես ուղղակի ծիծաղում եմ, դրա վրա դուրս եմ գալիս, տրամադրությունը բարձրանում է, օրս պոզիտիվով համարում սկսված ու դուրս եմ գալիս։ Հետաքրքիր է ամենաանհավանական կոմենտը, որ քո մասին կարդացել ես, որ կոմենտից ես իմացել, վայ սես բան է եղել ինձ։ Ճիշտ ասած, ոչ թե ամենաանհավանականը, վերջինը կասեմ, նկարահանման ժամանակ հայքել է այնպիսի տաբատու վիճակ, որը որ oversize էր ու այնպես չի, այնպես բնական վրքի պետք է նստել իմ վրա, ուղղակի ստիլ է դա։ Ու կոմենտներ եմ կարդում, որ այս խղճախ չի կշոր չունի, պարզելու եմ, որ ուրիշի շորը հակի, մի հատ շորով գոնե օգնեք։ Այն դեպքում, երբ որ ես ասում եմ, որ ինչ լավ նկարահանում ունեմ, կհասնեմ գոնե շորերս հակնեմ։ Նմանատիպ բան էր, իսկ առասարակ որ չեմ մտնում կարդում, չեմ կարա հիմա ասեմ վատը, լավը կամ ինչ-որ բան, իրոք ես չեմ կարդում։ Այն որ միչեք չուղարկեն, ես չեմ կարդա, որ ուղարկում եմ էլ ասում ինձ այդ չուղարկեք։ Նարիպա, ինչպես ես նայում, որ քեզ մեղադրանքներ են օրինակ հնչեցնում քո անձի հանդեպ, մեղադրանքներ են հնչեցնում, ես կոմենտները երբ կարդում էի, տեսա որ ասում են, օ, այ թոնգ մեքենա ի վարում, տեսնես ինչ ա աշխատում, ես ինչ տանում եմ չա ապրում, ես ինչ առաջ։ Լուրջը տենց կոմենտ է, նմանատիպ կոմենտներ, ոչ թե հետաքրքիր է։ Կարծում եմ դեռ հյուսիսային Պողոտայում չեմ ապրում եւ ուրուս չեմ վարում, բայց մարդիկ այտենց կոմենտներ են գրում։ Ստիմուլ է ինչ խոսքիմ համար։ Ինչ պատասխանեմ հիմա դες, ոնց եմ նայում այտենց կոմենտներին։ Շատ լավ, ուրախ եմ, ինձ ստիմուլ են տալիս իրոք հյուսիսային Պողոտայում տուն գնել եւ ուրուս վարել։ Որպեսզի գոնես սիրտս հանգստանա նմանատիպ մեկնաբանություններ կարդալիս։ Ունես կողակից։ Ոչ։ Ինչի այս հարցը տվեցի, որովհետեւ շատ են ասում, դե նման մեքենա է վարում, որովհետև ունի հարուստ կողակից։ Մի բան ասեմ, ես դեմ չէ լինի ունենայի կողակից, որը ըստ արժանվույն կգնահատեր այն ամեն ինչը։ Ես ված չեմ նայում, որ քո կողքի տղամարդը մենակոչ թե լավ պահերին է քո կողքը, այլ սատար է կանգնում, ինչ որ հարցում, ինքը ուզում ես գնել մեքենա, գումարը չի հերիքում, իսկ դերասանի աշխատող ինձ բոլոր դերասան եւ դերասանները հասկան, շատ բարդ է առավոտյան արթնանալ 6-ին, չէ, եթե 7-ին ռեքնա, 2 ժամ շուտ ճանապարհ, գրիմ, մազ, չքնել հաջորդ օրը, բան ինչու՞ չէ, եթե քո կողակիցը տեսնում որ դու նման գրաֆիկով աշխատում ես ու մի քանի պրոյեկտում, եթե ինչ-որ հարցով տեսնում նեղում ես, սատար չկանգնի։ Ինչու են դրան նայում վատ։ Վատ նայում են մարդիկ, միգուցե ովքեր չունեն նմանատիպ կողակից։ Դե իսկ դա իմ ընտրությունն է, ես կընտրեմ ինչ կողակից եմ ուզում, այսինքն դա իմ լեվելն է։ Ես չեմ նայում, ես բնականաբար մարդկանի մասին հիմա չեմ խոսում, հիմա տակը գգրեմ, բան ոչ, ես ունեմ մարդկային որոշակի կմախ հավաքած, որը որ եթե չեղավ, գումարային սատղակը ինչքան էլ բարձր եղավ, իմ համար 0 է եւ իմ կողքը տեղ չեն կարող ունենալ։ Ինձ բոլոր ճանաչողները գիտեն, ես մարդկային եմ առաջինը անում, բայց եկեք ես որոշեմ, ես ուզում եմ իմ ամուսինը լինի տաքսու վարորդ, թե ինչ որ կոմպանիայում օրինակ աշխատի ինչ որ լավ հաստիկով, որ հետագայում ընտանիք կազմի ոչ մենք չունենանք խնդիրներ։ Եթե ես աղջիկալով կարող եմ աշխատել մի քանի հազար դոլար ամսական, այո, ես ունեմ ոչ թե պայման, այլ ցանկություն, որ իմ տղամարդը պետք է լինի էլ ավելի բարձր։ Իսկ նմանատիպ կնոջ կողքը տղամարդը էլ ավելի բարձրանում կինել հետը։ Դա իմ կյանքի որոշումն է։ Ամեն դեպքում դու կոմֆորտի սիրահարված։ Միանշանակ, իհարկե, այո։ Քանի որ խոսեցինք կոմֆորտի մասին, ես ուզում եմ գործընկերոջը ներկայացնենք, Չերսայումն է, այնտեղ աթոռների մեծ տեսականի կա, եւ գրասենյակային աթոռներ, եւ գեղեցկության սրահի համար նախատեսված աթոռներ, եւ կոմերցիոն տարածքների համար, մի խոսքով ամենաքմահաճ հաճախորդի ցանկությունն էլ այնտեղ կբավարարվի, որովհետեւ բազմատեսակ աթոռներ կան, շնորհակալություն Չերսայումին։
Սերժ եմ։ Ձերաթորը մեզ մոտ։ Այսօր մենք պատրաստվում ենք կոմենտներ կարդալ։ Բաղուց չեմ արել դա, բայց ձեր հետ պատրաստ եմ։ Ես արդեն առանձնացրել եմ կոմենտները եւ ուզում եմ հատուկ մեր հետևորդների համար նշել, որ շատ-շատ են նախ գնում դրական կոմենտներ։ Իրոք, անկեղծ զարմացած եմ։ Այո, անկեղծ զարմացած եմ։ Բայց մենք շեշտը դրել ենք ավելի շատ վատ կոմենտների վրա հաղորդման շրջանակներում։ Մի մեղադրեք մեզ, որ եթե ինչ երեք կար։ Ֆորմատն է սիրելն էր հաղորդման ֆորմատն։ Այո, ֆորմատն է այդպես, դրա համար մենք ավելի շատ վատ կոմենտներ ենք էստեղ հնչեցնում, չնայած որ մենք ամեն ինչ պահպանում ենք ցենզուրայի սահմանների ներսում է ամեն ինչ։ Օ, ես արդեն պատկերացնում եմ ինչեր են գրել եք կարդա։ Չեք կարդալու մենք եւս գործընկերով։ Եվ ո՞վ է մեր գործընկերը։ Ահա, ես առաջարկում եմ հիմա մեզ ջուր մոտեցնել մեր գործընկերոջ կողմից տրամադրված։ Մենք խմենք, զովանանք, որովհետև ամեն դեպքում շոկել է նկարանը հրապարակում։ Հա։ Օ, գազավորված է։ Այո, գազավորված ջուր։ Սիրում ես գազավորված ջուր։ Հա, խմում եմ ի դեպ։ Փորձիր։ Թույլ գազավորված ջուր։ Թեթև գազավորված ջուր։ Թեթև գազավորված ջուր։ Սա շշալցված ջուր չէ։ Ա, իսկ որտեղից։ Ծորակից եկող ջուր է։ Մենք կարող ենք նույնիսկ ավելի ուժեղ գազավորված ջուր հիմա բերել։ Սա ծորակից գազավորվածն է։ Այո, ծորակից։ Իսկ կարանք ենցանենք մեր տանը ծորակից գազավորված։ Այո, իհարկե։ Եթե ուզում ես տանել ունենալ, դիմում ենք Դավիթան հաղթ 9-ը, որը գրոհե մասնագիտացված խանութն է Հայաստանում։ Եվ դու տանը ունենում ես նման ծորակ։ Դե պայո շատ եմ օգտագործում, որտեղ ինքը մարսողության համար շատ լավ բան է։ Դավիթան հաղթինը հասցեում է գտնվում, կարող ես այցելել այնտեղ։ Այս հյուսիսային պողոտայում, որ նոր տունս գնեմ, ինձ թվում է միանգամից կդիմեմ այստեղ եւ կունենամ իմ տան մեջ գազավորված ջուր։ Վերջ։ Մենք քո հետ կգանք ընտրություն կատարելու հարց։ Համեցեք։ Այո։ Նեղվել չկա։ Չէ, ընդհանրապես։ Նեղանալ չկա։ Վայումից։ Չէ, դուք ինչ։ Ահա, առաջին կոմենտը։ Ահա։ Կարող ես նայել, սքրինշոթերով ուղարկում եմ, որպեսզի տեսնեք կանեմ անբան գրված։ Ասում է տղամարդիկ ամեն ինչով թույլ են կանացից։ Բլանդին կա էլի։ Հա։ Ինչ տեսնում եք, այնքան թույլ է, որ նեղվել է տղամարդալով մտել է եւ կոմենտն է գրել։ Ուժեղ տղամարդը հիմա մի տեղ պետք է աշխատելուց լիներ, հասկանում եք, գումար վաստակելուց կամ չգիտեմ, այնքան ուժեղ լիներ, որ կնոջ, աղջիկա կոմենտները, որ ինքը գեղեցկացներ որպես տղամարդ, ոչ թե ինքնին արդեն խոսում էր իր թույլ լինելու մասին։ Ինչ ասեմ։ Կերակ։ Այս աղջիկը իրան գեղեցիկ է համարում։ Այո, բաբականին շատ։ Գրել են։ Վայ, գիտեի Մայքլ Ջեքսոնը վաղուց մահացել է։ Փաստորեն Հայաստանում է ու ձեր հյուրն է։ Ոայ, իմանայ վաղուց համերգներ կդնեի, փող կաշխատեի։ Չի պարում էլի։ Բայց այդ արդեն լավ բան է, որ իրանք Մայքլ Ջեքսոնի մասին տեղյակ են գիտեն։ Տես, լավ կոմենտ։
Հաճելի է կրթված ու բովանդակալից կնոջ դիտել, շատ ժամանակ արտաքին տեսքը խապուսիկ է լինում, սա այդ դեպքն է, ուրախ եմ շատ։ Այո, ոնց նկատեցի, սա քաղցած չէին սպասում հաղորդման կոմենտներից էր։ Եվ այո, մարդիկ տեսնում են, որ բացի գեղեցիկ տեսքից, ինչ-որ գեղեցկության սրահ հաճախելուց կամ հագնվելուց, ես կարողանում եմ նաև շատ համեղ պատրաստել և միևնույն ժամանակ հաղորդման մեջ խոսել, վարել և պատասխանել հարցերին շատ գրագետ։ Իտեպ նշեմ, որ կոմենտների մեծ մասում էլ գրված էր, որ հաճելի է, երբ մի քանի ուտես ես կարողանում շատ արագ պատասխանել։ Այո, ես հիշում եմ, որ հաղորդման ժամանակ մաման ասում էր, վաղը հաղորդման հյուր ես, այսինքն գալու են, հելի մի բան ուտած, ինչ սարքս, մամ թող էլի մի բան կսարքեմ, ու այդ օրը կային ուտեսներ, որոնք իրոք կյանքում առաջին անգամ եմ պատրաստել ու իմպրովիզ եմ արել։ Նայրա ջան, ասում է սիրուն երեխա ես եղել, բա ինչի ես քեզ այս օրը գցել, կամ էլ կներեք, երևի ես արվեստից հեռու մարդ եմ։ Միգուցե դուք արվեստից հեռու մարդ եք, ես չեմ կարող ասել 10 մարդ 10 հատ կարծիք, համենայն դեպս ես ինձ ոնց կոմֆորտ եմ զգում, այդպես ապրում եմ, իսկ եթե մարդիկ մտածում են ես ինձ ամբողջովին փոխել եմ, ինչ ասեմ, դա ձեր կարծիքն է, ես ձեր ոչ լավ ասելուց լավն եմ դառնալու հատի դեպքում, ոչ էլ հակառակը։ Ամեն մարդ ունի իր ընտրությունը, իր կարծիքը, ես երբեք չեմ բռնանում ու ժպտում անցնում եմ։ Մեր հայ աղջիկներին էլ չես տարբերում, թե ովքեր են, չինացիների նման ունեն նույն դեմքը, լցված շուրթերը, վիրահատված քիթ, տատու ունքեր, երևի մոդա է, սա էլ աղջիկների ինքնահաստատվելու մի ձև է։ Ես մի բան ասեմ, համենայն դեպս ես եթե ինչ-որ շտկում էլ կատարել եմ դեմքիս վրա, որը որ երբեք չեմ թաքցրել, ոնց որ օրինակ լիքը աղջիկներ, հավատացեք, ես մինչև էտել, որ փողոց դուրս էի գալիս զուտ խանութ հաց գնելու համար, ես ոչ մի պակաս չեմ ունեցել գեղեցիկ կոմպլիմենտների և ուշադրության հիմա առավելևս, դեռ ավելին փոքր տարիքից։ Մի տղա էլ գրել է, դե հիմա արի ու այս աղջկա պատուհանի տակ մի երգի Երևանի սիրուն աղջիկ։ Ոհ, հիմա տեսնում եք, ու ինձ թվում է դա գրելը այդ կնոջ ընկերը, որ ինձ տգեղ էր համարում։ Թող ժլատ մարդիկ տեսնեն և սովորեն, թե ինչքան առատաձեռն կարող է լինել կինը։ Ես առանց նայելու կարող եմ ասել, որ դա էլ է չէին սպասում ինձ հաստատ։ Այո, ես սիրում եմ ծախսել։ Ահա։ Ու կոպ չունի, դա կլինի ուտելիքի վրա, կենցաղի վրա, հանգստի վրա, առասարակ ես սիրում եմ ծախսել։ Միկին էլ գրել է, ինձ իր նման հարցներ։ Օյ, կոնտակտս կթողնեմ։ Հարցներ չէ, բայց հարց, մի հատ հարց ու ես։ Հա, բայց, դեմ է։ Այո։ Դե երևի երկու երեք տղա ունի։ Դե լավ, ինչ ասեմ, հարցներ ուրեմն։ Դե քոր կնանիկ։ Կնանիկ։ Գրել են քեզ մի անձնուհի։ Հա, որ, չեմ կարծում, որ մի անձնուհ տեսք ունեմ հիմա, բայց եթե դեր լիներ, մեծ աչիկով կխաղայի։ Գժվելու աղջիկ ես, ես իմ աղջիկ հալով ցնդվա վրետ։ Ոյ, իսկ ես ցնդվում եմ այդպես աղջիկների համար, որոնք աղջիկ լինելով հանդերձ չարչեն և կարողանում են գեղեցիկը նկատել ու ամենակարևորը բարձրաձայնել։ Ախր իմաստը սենց բադակտուց դառնալու, աղջիկներ ջան, մի արեք էլի։ Ես կարծում եմ դա գրել եմ մի հատ կին, որը որ մի փոքր գումար ունենալ դեպքում առաջինը կսարքեր իրան Մայքլ Ջեքսոն բադակտուց և դրանից հետո կոմենտ կգրել մեկ այլ աղջիկա, մեկ այլ տեղի մասին, որը որ դեռ դրա գումարը ինքը չի հավաքել, որ գնա սարքի։ Անահիտ Սիմոնյանի զույգ քույրն է։ Ինչ շատ է եղել, որ տարբեր մարդկանց նմանեցրել են, բայց կարծում եմ վիզուալ մի գուցե ինչ-որ մի տեղ լինի, բայց որ եթե կանգնենք 3-ս, 4-ս, 5-ս այն մարդիկ, որոնց նմանացնում են իրար կող, ընդհանրապես մենք նման չենք, հա, օքեյ, սև մազերով, արտահայտված սև ունքերով, մի գուցե, բայց կարծում եմ, որ չէ, ամեն մեկ ունի իր առանձնահատկությունը։ Մենակ մեր հայրը կարան տան մեջ 10 տոննա գաջով լինեն, խիստ ենց նկարվել, թարթիչներն էլ մինչև օպերայա հասնում։ Խորհուրդ կտամ այս կնոջը նմանատիպ կոմենտ գրելուց առաջ նաև լինել մի փոքր տեղեկացված, երբ որ դուրս ես գալիս կամերայի առջև, անգամ տղամարդիկ են գրիմ լինում, այնպես որ կոմենտ գրելուց առաջ փորձեք մի քիչ տեղեկատվություն հավաքել գրիմի, կամերայի առաստարակ նկարվելու մասին, էկրանից այն կողմ լինելը մեկ այլ բան է, իսկ թե ինչ է կատարվում, ոնց պետք է ներկանան, դա այլ բան է։ Անդաստիրակ։
Nu comentă. Ce scală să-ți iubesc? Andaști arac. Andaști arac. Dar nu mai gândi. O încerc ideea. Nu comentă, în ce asem. Copic. Ce asem? Երևի գրողը տղա է եղել, որ ասում են տղան կապիկից մի քիչ էլ սիրուն լինի, լավ է, ինքը այդ ամենը փորձել է աղջիկա վրա բանան։ Ինչ ասեմ, ցանկանում այսպիսի արտակնով ընկերուհի ձեզ կոնա մեկ ժամով կարողանաք դրսում ձեզ լավ զգալ միգուցե, չչարանալ գեղեցիկի հանդեպ։ Ահա, բնական տեսքով ոնց որ զոմբի լինի։ Բնական երևի նկատի ունեն առանց մեյքափի։ Մի բան ասեմ, ես ինձ առանց մեյքափի շատ ավելի եմ սիրում, քան մեյքափով։ Մեյքափով ուղղակի չեմ կարող դուրս գալ, դե հասկանում եք, դուք եք TV-ի մարդ, կամերայի առջև։ Բայց երբ որ ես չեմ ունենում կոնկրետ ինչ-որ տեղ, որը որ պարտադրում է եւ հագուստը եւ տեղը գրիմ կամ մեյքափ, ես միանշանակ դուրս եմ գալիս առանց մեյքափի։ Այս կոմպլեքսը չունես։ Ոչ, ընդհանրապես, չէ, առանց մեյքափի։ Անկամ ես ունքիս կեսը չկա, ասես կիսատա ես տենց դուս եմ գալի։ Ա նույն տեսանյութին գրել են աղջիկ ջան, դու միշտ քսվի էլի աղբորպես։ Ա տեսնում եք, 1000 մարդ 1000 կարծիք, հիմա ես քսվեմ թե չքսեմ, թողեք ապրեն այն ոնց որ ուզում են։ Մի աղջիկ էլ, իդեպ քո պաշտպաններ ավելի շատ աղջիկներ են։ Ո՞, ինչը տքքիր է։ Գեշ սիրուն կարևորը թույն ապրումա, թե չէ որ դուք սիրուն եք ու հավայի լրված եք, ո՞ւմ ա պետք։ Ասեց էլի։ Էն ինչ ասեց։ Ասեց մարդը։ Մերա, քրքրվա։ Տղայա գրեթե։ Էլի բան չեմ կարաս։ Ահա, եւ ուզում եմ վերջին կոմենթը կարդալ։ Շատ հաճելի աղջիկ էր, խելացի եւ կրթված։ Միայն մի բան չեմ հասկանում։ Կա տղամարդ, որին դուր են գալիս դեմքի համեմատ անհամաչափ մեծացրած շրթերը։ Միթե դա գեղեցիկ։ Հավատացեք, եթե իմ կողքը լինի մոտ տղամարդ, բնականաբար զորով չի մնում, որտեւ ինչ որ բան դուրը չի գալի, այլ ահա որ ձևի ամեն ինչ շատ դուր է գալիս։ Այսքան է կոմենթներից։ Ինչ հետաքրքիր։ Ես ավելի ցենց ինչ որ բաներ էի մտածում, բայց դե մենք չենք կարող վատ ինչ որ ցենզուրայից դուրս բաներ հնչեցնել հարգելի պատճառներով։ Նարի, ես վերջում առաջարկում եմ տեսանյութ դիտել։ Հետաքրքիր է, կոմենթներ սիրում ես գրել։ Կոմենթներ ոչ կարդում եմ, ոչ գրում եմ։ Այսինքն իմ ծանոթ մարդկանց, որ ինչ որ հոլովակ են հրապարակում կամ նկար, եթե դուրս գալիս է, կամ սմայլիկների տեսքով կամ կարճ լակոնիկի մեջ ինչ որ բան գրում եմ, բայց առասարակ կոմենթներ չեմ մտնում, չեմ գրում։ Ես չեմ ասելու հիմա այս պահին գրի, բայց հետաքրքիր է բանավոր կերպով թե ինչ գրել է։ Շատ բարի։ Հետաքրքիր է։ Լսեմ սա, հա։ Այո, լսի։ Ինչ թողեց։ Գներին մինայիր, նայիր միայն ինձ։ Գիտես ինչ ընդհանուր բան կա այս քարտի եւ իմ սիրո միջեւ։ Նրանք անսահմանափակ են։ Ոչ մի սահմանափակում։ Քիչանում է դա սահմանափակում։ Ինչ կոմենտ կգրեի։ Ես կգրեի կոմենտ նմանատիպ տեսանյութի տակ, բայց առաջի մասի հետ կապված։ Այսպիսի սեր է, մի ես երազել։ Ու ցանկանում բոլորին։ Կարևորը ցանկանում է։ Իհարկե։ Նարի, շնորհակալություն շատ եւս մեկ անգամ այսօր այստեղ գտնվել համար։ Հուսով եմ մի փոքր դրական էներգիա փոխանցեցինք։ Իհարկե, փոխադարձ կարծում եմ։ Շատ հաճելի էր քեզ տեսնել եւս մեկ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մեզ բոլորիս դրական արևոտ օր եմ ցանկանում եւ պահենք մեր բարիությունը մեր սրտերում, քանի որ ամենագեղեցիկ բանը դա բարիություն արտահայտելն է, դա կարողանալ չկամությունից զուտ ապրելու փաստն է եւ իրականում անկեղծություն է։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր հաղորդման գլխավոր գործընկեր Negro Hair մասնագիտացված խանութը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Negro Hair։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։